Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ առցանց հետևորդներ, այսօր մեդիակենտրոնում տեղի կունենա մամուլի ասուլիս հետ կովիդյան բարդություններ, COVID-19-ի ազդեցությունը հոգեկան առողջության վրա թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Արմեն Սողոյան, Հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահ եւ Սամվել Հայրումյան, առողջապահության նախարարության ընտանեկան բժշկության հարցերով խորհրդատու։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիակենտրոնի հրավերն ընդունելու համար եւ այսպես COVID-19-ի համաճարակի տևողությունը, ինչպես տեսնում ենք, երկարում է եւ արդեն որոշակի ուսումնասիրություններ կարծում եմ կան եւ կարող ենք այսօր մամուլի ասուլիսի ընթացքում քննարկել, թե COVID-19-ը ինչ բարդություններ է առաջացնում, COVID-19-ից հետո ինչպիսին է լինում մարդկանց կյանքը։ Պարոն Հայրումյան, խնդրեմ ձեզանից սկսենք մամուլի ասուլիսը, կներկայացնեք ամենահաճախ հանդիպող բարդությունները եւ ամենավտանգավոր բարդությունները, խնդրեմ։ Բարև ձեզ, ամենահաճախ հանդիպող բարդությունները, որ որոշակի հետազոտություններ կան, որ 60%-ի մոտ նույնիսկ 3 ամսից ավել պահպանվում է թուլություն, մկանային թուլություն եւ ընդհանուր թուլություն, մկանային թուլություն, կողնորոշման հիշողության խանգարումներ ու եթե այդ ու այլ սիմպտոմներ, որոնք եթե 3 ամսից ավել են տևում, դրան կոչվում են post-COVID համախտանիշ։ Դրանց մեջ կան նաև կորոնավիրուսային հիվանդության սուր շրջանում հանդիպող մնացած ախտանիշները, օրինակ հոդացավեր, մկանացավեր, սրտխփոց, համի հոտի զգացողության խանգարումներ, տախիկարդի հաճախասրտության նոպաներ, եւ այլն, որոնց վերաբերյալ ես ունեմ մոտս բազմաթիվ հետազոտությունների տվյալներ, թե քանի տոկոսի մոտ որ բարդությունները շարունակվում են։ Եթե հնարավոր է, կարող եք ներկայացնել հենց հետազոտության տվյալները։ Օրինակ, կար Միացյալ Նահանգներում էլեկտրոնային առողջապահական համակարգի վերցված տվյալներ, երբ 236,000-ից ավել պացիենտների շրջանում 6 ամսվա ընթացքում ուղեղի կամ նյարդերի խնդիրների առաջացումը կազմել է 33.62%, ընդ որում նրանցից մոտ 13%-ը այդ ախտորոշումները ստացել է առաջի անգամ, իսկ այդ հիվանդներից այն մասը, որոնք ինտենսիվ թերապիայի բաժանմունքում են ստացել բուժումը, այդ ցուցանիշը ավելի բարձր 46.42%։ Դրանց մեջ մտնում էր տագնապային խանգարումները շուրջ 18%, իշեմիկ ինսուլտ շուրջ 2%, ներգանգային արյունասեղումներ 0.56%, պարկինսոնիզմ 0.11%, դեմենցիա 0.67% և հոգեբանական խանգարումներ 1.4%։ Սա մի հետազոտության տվյալ ու կա այլ հետազոտություններ, որոնց մասին քիչ շատ նորից խոսեմ, որ հասանք հոգեբանական անդարումներին, պարոն Սողոյանը։ Շնորհակալություն, պարոն Սողոյան, կխնդրեմ ներկայացնեք, քանի որ արդեն տարբեր ալիքներ են եղել COVID-ի, նաև համեմատություն անցկացնելով, ես հիշում եմ, որ դուք առաջին ալիքի վերաբերյալ որոշակի հետազոտություն էիք արել, արդյունքներ էիք ներկայացրել, այ հետաքրքիր է, եթե համեմատում ենք առաջին, երրորդ, չորրորդ ալիքների դեպքում, արդյոք կա տարբերություն, եւ եթե խոսենք ընդհանուր առմամբ, ինչ հոգեբանական ազդեցություն է թողնում COVID-19-ը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ, COVID-ը ինքը իրենով ախտահարում է բոլոր օրգան համակարգերը, այդ թվում նաև կենտրոնական նյարդային համակարգը, իսկ հոգեկանը, ինչպես գիտենք, կենտրոնական նյարդային համակարգի հատկանիշն է, հետևաբար ինչպիսին կլինի մեր ուղեղը, այնպիսին էլ կլինի հոգեկանը, եւ եթե միկրոսնուցման մակարդակով ախտահարվում է նաև ուղեղը, ապա այստեղ կարող են ունել նաև տեղի ունենալ հոգեկանի խանգարումներ, մասնավորապես սկսած ճանաչողական ֆունկցիաների ընկճումից, ինչ իմ գործընկեր դոկտոր Հայրումյանը նույնպես ասաց, հիշողության վատացում, եզրահանգումներ անելու որոշակի դժվարություն, որ արդեն մտածողության խանգարում է, որոշակի համի հոտի աղավաղումներ, ընդհուպ մինչև հալյուցինացիաներ համի և հոտի, և կարող են տարբեր տեսակի հիվանդություններ սրվել, այսինքն COVID-ը բացի ինքը իր
մատուցած վատ ծառայությունից կարող է նաև մեկ այլ վատ ծառայություն մատուցել, այսինքն ակտիվացնել, պրովոկացիոն գործոն լինել տարբեր տեսակի մինչ այդ եղած հիվանդությունների համար, ինչը բնորոշ է բոլոր վիրուսային հիվանդություններին, որտեղ անգամ սովետական միության ժամանակ ասվում էր, որ գրիպը, որը նույնպես վիրուսային հիվանդություն է, այնքան սարսափելի չէ, ինչքան նրա բարդությունները, որոնք արդեն բավական լուրջ խնդիրներ են առաջացնում։ Եվ այստեղ չափազանց կարևոր է, որպեսզի նույն ալիքների հետ, եթե փորձենք խոսել, առաջի ալիքի ժամանակ հիմնական խնդիրը անորոշություններ, գումարած տեղաշարժման արտահայտված սահմանափակումը և կարանտինային ռեժիմը, այս ժամանակ հակառակ խոսացողները չափազանց շատ վատ կլիպներ էին տարածում, ոչ մի կորոնավիրուս էլ չկա, սա արհեստական է, ոչ մեկ չի հիվանդանում, ոչ մեկ չի մեռնում, եւ իրական մեջ ժամանակ 1-2 հոգի էր մահանում օրական, ինչը չափազանց ցնցում էր մարդկանց եւ մարդիկ լարվում էին, բայց հիմնական խնդիրը այդ ժամանակ կարանտինային ռեժիմներ եւ այդ ժամանակ մեր իրականացրած հետազոտությունները անցած տարվա մայիս հունիս ամիսներին բազմիցս ասել ենք, որ ցույց տվեցին 40%-ը բնակչության գտնվում էր միջին եւ ծանր ստրեսի ազդեցության տակ, մոտ 35%-ի մոտ դեպրեսիայի նշաններ էին արդեն արտահայտվում եւ 20%-ի մոտ առկա էին հոգեմարմնական խանգարումներ, այսինքն մարմնական գանգատներ, որոնցից շատերը իրենց հիմքում ունեն հոգեբանական, հոգեկան խնդիրներ։ Դա առաջի ալիքի ժամանակ էր։ Նույն հետազոտությունը մենք կրկնեցինք այս տարի մայիս-հունիս ամիսներին, նաև այստեղ գումարվել էր պատերազմը եւ այդտեղ տարբերակել իմաստ էլ չունի, եւ թվերը շատ ավելի անհանգստացնող էին, մինչեւ 60%-ներ միջին եւ ծանր ստրեսների ազդեցության տակ, իսկ 30%-ի մոտ արդեն հոգեմարմնական խնդիրներ էին առաջացել։ Դա նշանակում է, որ առաջնային օղակ դիմող յուրաքանչյուր 3-ից 1-ի մոտ խնդիրը նաև իր ծագումով հոգեբանական է, ինչի ուղղությամբ պետք է թիմային աշխատանք իրականացնել եւ ներգրավել կամ հոգեբաններին, կամ հոգեբուժներին ըստ անհրաժեշտության։ Հիմա հաջորդ զարգացումների ժամանակ արդեն այդ տեղաշարժման սահմանափակումները հետին պլան մղվեցին եւ կովիդի անհանգստացնող գործոնները մարդկանց մոտ հիմնական, որ ինքը կարող է հիվանդանալ, որ ինքը կարող է մահանել, որ իր հարազատը կարող է հիվանդանալ, իր հարազատը կարող է մահանալ, եւ հիմա քանի որ սահմանափակումները արդեն էական չեն, այդ սահմանափակումների տեղաշարժման արգելքների խնդիրները հետին պլան են մղվել, բայց այսօր կոնկրետ Հայաստանում մենք տեսնում ենք, որ մահացությունն է աճում չափազանց անհանգստացնող ձևի, այսինքն 40 մահ միջինը օրական, դա իրոք նշանակում է գործնականում, որ համարյա ժամը 2 հոգի մահանում է, եթե հաշվի առնենք, որ Հայաստան ծնունդների թիվը մոտարապես 50,000 միգուցե լինի առավելագույն այսօրվա վիճակով, այդքան չի լինի, ապա այս թիվը շատ վտանգավոր է լինում, եթե տարվա կտրվածքով ենք էքստրապոլացնում, եւ այսօրվա առողջապահությունը համաշխարհային ավելի լավ մեթոդ, քան հիգիենա, սոցիալական հեռավորություն եւ պատվաստում չի հնարել, եւ այսօր տեսնում ենք արդեն ուր են մարդիկ, որոնք խոսում էին, որ պատվաստումները պետք չի անել, չպետք է պատվաստվել, բոլորը ձենները կտրել են, որտեվ տենում են, որ իրանց այդ խոսացածների արդյունքում այսօր արդեն բավական լուրջ խնդիրներ են առաջանում, մարդիկ են մահանում, ներկացրեցի, որ անգամ պատերազմի արդյունքում հետևանքով զոհված հերոսի մայրը նորից հղիացել էր, որպեսի նոր երեխա լույս աշխարհ բերի, եւ 5 ամսական հղիության ընթացքում մահացավ այդ կինը կովիդից։ Հիմա եթե պատվաստված լինեին, այդ մարդիկ չէին մահանա, պատվաստում է ինքը, հնարավորություն է տալիս, այսինքն գործնականում բացառում է մահվան ռիսկը եւ վերակենդանացման բաժանմունքում հայտնվելու ռիսկը, եւ այստեղ մտածելու բան ընդհանրապես պետք է չլինի, այսինքն բոլորը հնարավորինս արագ պետք է պատվաստեն, որովհետեւ հետո երբ որ այն մարդիկ, ովքեր մեծ-մեծ խոսում են, որ պատվաստել պետք չի եւ այլն, երբ որ իրանք են հիվանդանում, սկսում են աջ ու ձախ խնդրել, ասում են մեզ տեղավորեք հիվանդանոց, որտեղ հիվանդանոցներում տեղ չկա արդեն, սա խայտառակ վիճակ է։ Ես այդ հարցին էի հենց ուզում անդրադառնալ,
Պարոն Հարումյան, եթե հնարավոր է դուք եւս հա, խնդրում եմ խոսեք միֆերի ապատեղեկատվության ազդեցությունը, որքանով է այդ հետ կովիդյան բարդությունը ուրեմն կապ ունենում այդ միֆերի ապատեղեկատվության հետ, այսինքն եթե անձը ավելի գիտակից է մոտենում, ճիշտ տեղեկատվություն է ստանում, սա որքանով է ազդեցություն ունենում եւ միֆերը խնդրեմ։ Միֆերը պատվաստումների վերաբերյալ։ Եվ պատվաստումների եւ նույն կովիդի լինել չլինելու հետ կապված, օրինակ առաջին երկրորդ ալիքների ընթացքում էլ հա, որ շատերը չէին հավատում, որ ընդհանրապես COVID-19-ը գոյություն ունի, այնուհետև նաեւ պատվաստումները, խնդրեմ։ Իհարկե, սկզբում նույնիսկ երկրորդ ալիքի ժամանակ էլ էլի, հիմա էլ երբեմն մեկնաբանություններում հանդիպում են այդպիսի մեկնաբանությունների մեջ այդպիսի մտքեր, որ չկա հիվանդություն, սուտ է, ես ոչ մի դիմակ չեմ պահել, ոչ պատվաստվել եմ, ոչ էլ հիվանդացել եմ, ու նման մեկը կարթա և կասի տեսեք ճիշտ է ասում, հորինել են, չգիտեմ, գլոբալիստները և այլ ուժեր, բայց իրականում, այո, ինչպես պարոն Սովյանը նշեց, ամեն հաջորդ ալիք ավելի ծանր է ընթանում, որովհետև այժմ մենք գործ ունենք դելտա շտամի հետ, որը ավելի մեծ վարակելիություն ունի, նույնիսկ երեխաների մոտ է ծանր ընթանում, և եթե ասում են երեխաների ընդհանրապես պատվաստելու մասին խոսք չկար, այժմ գիտենք, որ Միացյալ Նահանգներում բացի են, որ 12 տարեկանից պատվաստում են, նաև դիմել են կառավարությանը, որ հաստատվի 5-ից 11 տարեկաներին ևս ընդգրկել պատվաստումների մեջ, որովհետև հենց նույն հետ կովիդյան բարդությունների վերաբերյալ կա հետազոտություն, օրինակ Իսրայելում 13,000-ից ավել երեխաների հարցերի միջոցով փորձել են պարզել, ովքեր առողջացել են կովիդից, նույնիսկ այդ տարիքային խմբում երկար 6 ամիս և ավել շարունակվել են որոշակի հետևանքներ, մասնավորապես նորից ընդհանուր թուլություն, գլխացավեր, հոդացավեր, և իրականում միջև 5 տարեկանների մոտ մի քիչ ավելի քիչ են եղել, քան միջև 12 տարեկանների մի քիչ ավելի քիչ են եղել, քան 12-ից միջև 18 տարեկաները, և հետաքրքիր այն է, որ նույնիսկ եթե անախտանիշ է ընթացել, 3.4%-ի մոտ նորից եղել են հետ կովիդային այդպիսի գանգատներ, 6 ամիս և ավել տևողությամբ։ Իսկ ինչ վերաբերվում է պատվաստումների վերաբերյալ միֆերին, այդ միֆերի մասին համապատասխան մասնագետները անդադ խոսացել են, մասնավորապես որ չբերություն է բերում, և բազմաթիվ արդեն 100,000-ավոր ամբողջ աշխարհում կան մարդիկ, որոնք պատվաստվել էին, դրանից հետո բարեհաջող հղիացել են, նույնիսկ ընդաբերել են այն երկրներին, որտեղ ավելի շուտ էին սկսել պատվաստումները, և համապատասխան մասնագետները հստակ ապացուցել են, որ որևէ աղերս չունի իրականության հետ, որ դա կարող է բերել չբերության, դա միֆերից մեկն է, միֆերից մյուսը, որ իբր պատվաստում է, առաջացնում է հիվանդություն, բայց որևէ պատվաստանյութ կորոնավիրուսային հիվանդության դեմ ստեղծված չի պարունակում կենդանի վիրուս, հետեւաբար չի կարող բերել, չի կարող առաջացնել հիվանդություն, ընդամենը նպաստում է հակամարմինների արտադրությանը, և իմունիտետը պատրաստում է իրական վիրուսի հետ հանդիպմանը, և ոչ մի այլ խնդիր, նույն միֆերից է, որ իմունիտետը թուլացնում է, դա էլ է սխալ, որովհետև ոչ մի ձևով չի կարող իմունիտետը թուլացնել, եթե ընդամենը անտիգեն է ներարկվում, որը պետք է նպաստի հակամարմինների ավելացմանը։ Այ հետաքրքիր է, հնարավոր է COVID վերապրածների մոտ հետևանքները հիվանդությունից բարդ ու ծանր լինեն։ Օրինակ վերապրածների մոտ տարբեր ուղղություններով կարող են խնդիրներ առաջանալ, շատ հաճախ հանդիպող խնդիրներից է շաքարային դիաբետը, ընդ որում այստեղ մի քանի մեխանիզմներով է լինում, մի մասի մոտ հենց ինքը վիրուսը նպաստում է
որ առաջանան որոշակի աուտոիմուն պրոցեսներ ենթաստամոքսային գեղձի համապատասխան բջիջների հանդեպ, որոնք արտադրում են ինսուլին, եւ արդյունքում հենց վիրուսով վարակվելը նպաստում է հետագայում դիաբետի առաջացմանը։ Եվ երկրորդ նաեւ մեծ խումբ պատճառներից, որ կովիդով հիվանդների մի ծանր մասը, որոնք վերակենդանացման բաժանմունքներում են ու թթվածնի կարիք ունեն, նրանք պետք է ընդունեն, նրանց նշանակում է դեքսամետազոն, եւ այդ իրավիճակում շատ օգտակար ազդեցություն ունի աուտոիմուն պրոցեսները ընկճելու համար, բայց հետագայում կարող է նպաստել ստերոիդային դիաբետի առաջացմանը, եւ որը իհարկե հետագա ամիսների տարիների ընթացքում արդեն բուժումներ է պահանջում, կարող է առաջանալ մակերի կամ այն անբավարարություն, որը նույնպես հետևանք է թողնում առողջության վրա ու էլի պահանջում է երկարատև բուժում։ Պարոն Սողոյան, նույնիսկ եթե անձը ասիմպտոմիկ է, այդ դեպքում ևս հոգեբանական ազդեցություն է ունենում COVID-19-ը։ Եթե սիմպտոմներ չկան, այսինքն ինքը չգիտի, որ ինքը COVID ունի, ապա որևէ ձևի չի կարող արտաքին ազդակների կամ COVID-ի վախով կամ անհանգստությունով պայմանավորված խնդիրներ լինեն, բայց ասիմպտոմ չի նշանակում, որ վիրուսը այնտեղ իր գործունեությունը չի ծավալում, միգուցե որոշակի տեղերում կարող է անոթային մակարդակով փոփոխություններ առաջացնել, այս դեպքում կարող ենք խնդիրներ ունել, ուղղակի առանց ախտանիշերի ընթացող հիվանդները հիմնականում չեն հայտնվում որևէ մասնագիտական շրջանակների տեսադաշտում և դժվար է իրանց մասին ավելի շատ խոսելը։ Այստեղ ես կուզենայի նաև մի հանգամանքի վրա մեր դիտորդների կամ լսողների ուշադրությունը հրավիրել, որ ցանկացած դեպքում, երբ որ ձեզ որևէ տեղեկատվություն է տրամադրվում, փորձեք պատասխանել մի քանի հարցի ինքներդ ձեզ. Ինչ է ասվում, ով է ասում և ինչու է ասում։ Եթե այս երեք հարցերին կարողանաք դուք ձեզ համար պատասխանները տալ, այսինքն մտածել մինչև ինֆորմացիան վերցնելը, չափազանց օգտակար կլինի, որովհետև ընդհանուր տոկոսը պատվաստումների, որը մեր մոտ կա, մի քանի բացատրություններ ունի, որոնցից ես կներկայացնեմ նախ։ Ընդհանրապես մեր հասարակությունը ինքը բժշկի չդիմող հասարակություն է, անգամ երբ որ ոչ թե պատվաստման մասին է խոսքը, այլ պրոբլեմներ ունենալիս բժշկի գնալու, շատ դեպքերում մարդիկ ասում են, ինձ ինչ է եղել, որ ես գնամ բժշկի, դեռ կարում եմ քայլեմ եւ այլն, այսինքն եւ ժողովրդական խոսքը, որ մինչեւ դանակը ոսկորին չի ասում, չեն դիմում բժշկի, դա իրականություն է, հետեւաբար սենց հասարակության մեջ պատվաստումների գնալը շատ ավելի դժվար է։ Եթե սրան գումարվում են նաև տարբեր տեսակի ապատեղեկատվություն, որոնց մեծ մասը կամ քաղաքական, կամ տնտեսական, կամ անձնական չբավարարված ամբիցիաների արդյունք են, դրան գումարվում է այն վստահության պակասը, որը այսօր մեր հայրենակիցները ունեն և միջազգային կառույցների նկատմամբ, և սեփական քաղաքական գործիչների նկատմամբ, ապա այդ անվստահությունը տարածվում է նաև ամեն ինչի վրա, այսինքն բազային կար պասիվությունը առողջապահական համակարգ դիմելու, սրան գումարվում է անվստահությունը բոլոր համակարգերի և կառույցների նկատմամբ, և պարարտ թող է ստեղծվում, որ մարդիկ էլ վատ սերմեր եթե ցանում են, մարդկանց վատ ինֆորմացիաներ են տալի ոչ օբյեկտիվ, իշխանությունների դեմ լարված լինելով դա տարածում են նրանց ցանկացած գործունեության վրա, ունենում ենք այն պատկերը, որը ունենք։ Միջդեռ իմ ընկերներից, ով արտահայտված չի սիրում այսօրվա իշխանություններին, բայց ասում է, ամենաճիշտ բանը կանեմ, որ օրենքով բոլորին պարտադրեմ, որպեսզի գնան պատվաստվեն, անգամ եթե չլինի, չբուժեն էլ մինչև չպատվաստվեն մարդը, որովհետև չպատվաստվելով ոչ թե մարդը մենակ իր հարցն է լուծում կամ չլուծում, նաև ընդհանուր բոլորի խնդիրն է մեծացնում, որովհետև չպատվաստված մարդը ավելի հեշտ է հայտնվում վերակենդանացման բաժանմունքում, հետո այդ վերակենդանացման բաժանմունքներում տեղ չի լինում։ Հիմնական պրոբլեմներից է այս COVID-ի հետ կապված, որ մեծ քանակի հոսք է լինում և եղած ռեսուրսները չեն հերիքում մարդկանց վերակենդանացման բաժանմունքներում համապատասխան պայմաններում պահելու համար։
Եվ դա ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում այնպես չի, որ մի տեղը զարգացած է, մի տեղը զարգացած չի, դրա համար ստեղ չեն ելիքում վերակենտրոնացման բաժանմունքները։ Նույն եվրոպական երկրներում դեպք է լինում, երբ որ 20 մահճակալանոց վերակենտրոնացման բաժանմունքում 160 հոգի հիվանդ է գալիս, ու այդ դեպքում արդեն ստաց, որ մարդը մահանում է, որտեղ տեղ չկա իրան բուժելու։ Դա ամենավատն է։ Կա որոշակի ուսումնասիրություններ պատվաստված եւ չպատվաստված անձանց դեպքում հետ կովիդյան բարդությունների եւ նաեւ հոգեբանական ազդեցության առումով։ Եթե ներկայացվում է, որ պատվաստվածների դեպքում բարդությունները ավելի քիչ են լինում, մահվան տոկոսները անգամներով իջնում են, անգամ սկզբից ներկայացվում, որ մահվան դեպք գործնականում չի լինում, եւ ծանր դեպքերը նույնպես բացառվում են կամ շատ չնչին տոկոսով են լինում, հետևաբար դրա բարդություններն էլ շատ-շատ ավելի քիչ կլինեն, այսինքն, եւ հետո ես մի բանի մասն էլ կուզենայի խոսել, հաճախ ասում են, բա այս ինչ բաների վրա կարող է ազդի, կարող է չազդի, նախ դա կարող է, ոչ թե իրական է։ Երկրորդը, հիմա իրական մահանալը, իրական վերակենդանացման բաժանմունքում հայտնվելը շատ ավելի ռեալ է, և ցանկացած դեղամիջոց ունի որոշակի հավանականություն, որ կարող են կողմնակի երևույթներ դրսևորվել, բայց մենք բոլորս էլ դեղեր ենք նշանակում մարդկանց, նույն հոգեմետ դեղերը կլինեն, նույն ճնշման դեղերը կլինեն, շատ դեպքերում գալիս են, երբ որ հիպերտոնիայի դեմ գործընկեր դոկտոր Հայրումյանը կհաստատի, որ գալիս ասում ես հիպերտոնիայի դեղի հակացուցման մեջ գրած է, որ ինքը սեռական թուլություն կարող է առաջացնի, կարող ես խմել, մոտ սեռական թուլություն առաջանա, նախ օրինակի վրա ենք ասում, այդ թուլությունը կարա առաջանա շատ քիչ դեպքերում և կարա առաջանա չափազանց երկարատև ընդունելու արդյունքում, բայց չընդունելու դեպքում հիպերտոնիան շատ ավելի շուտ ոչ միայն այդ հետևանքին կբերի, այլ մնացած ուրիշ բաների, հետևաբար պետք է լսել բացառապես բժիշկներին, պետք է լսել բացառապես այն մարդկանց, ովքեր պատասխանատվություն են կրում իրանց ասացի համար, ոչ թե մարդկանց, ովքեր որևէ պատասխանատվություն չեն կրում, վերցնում են մի խոշոր ծրագրի փոքր հատվածը, այդ հատվածը քննադատելով ինքնադրսևորվում են, որոշ դեպքերում ինքնահերոսանում են, ու բացարձակ իրանց համար մեկ է, իրանց ասածը լսողների հետ ինչ կլինի, ինչ չի լինի։ Այս հարցի առնչությամբ ունեք լրացումներ, պարոն Հայրում։ Մենք այստեղ հարցեր ունենք նաև լսարանի կողմից, հետաքրքրվում են COVID-ից ոչ անմիջապես հետո, բայց ամիսներ անց ցրվածություն, այսպես շշմածությունն է նկատվում, չեն կարողանում կենտրոնանալ, ինչպես կարող են իմանալ նախ արդյոք դա COVID-ի հետևանք է ու ինչ անել։ Ցանկացած դեպքում, երբ որ մարդը ունի գանգատներ, պետք է դիմի մասնագետին, լավագույն դիմելու համար մասնագետը դա ընտանեկան բժիշկներն են, որոնց ներկայացուցիչներից մեկը դոկտոր Հայրումյանն է, որոնք բոլորը պոլիկլինիկաներում աշխատում են և բացառապես անվճար են մատուցում ծառայություն, այսինքն պատրաստ են անվճար օգնել, ունենք խնդիր, դիմում ենք իրենց, առանց փողի իրանք ձեզ կօգնեն, կկողմնորոշվեն, եթե պետք լինի, կներգրավեն հոգեբանի, եթե պետք լինի նյարդաբանի, կներգրավեն, եթե պետք լինի հոգեբույժի, կներգրավեն, եթե ունենք խնդիր, պետք չի թողել, որ այդ խնդիրը իրան-իրան կամ անցնի, կամ բարդանա, մի գուցե այն ինչը, որ ներկայացնում է տվյալ քաղաքացին, ինչ-որ վատ բանի առաջի դրսևորումներն են, ինքը մտածի, հա, կարող է COVID-ի բարդությունը չդիմի, հետո պարզվի իր մոտ ուռուց կա գլխում առաջացել, որը սկզբից դիմեր, կվռնեին, կվիրահատեին, կփրկվեր այդ մարդու կյանքը, գնաց, մեծացավ, մետաստազներ ունեցավ, խնդիր սկսեց առաջանալ, պետք չի սպասել, որ խնդիրը իրան-իրան կլուծվի, առավել եւս այսօրվա աշխարհում, երբ որ հիվանդությունները չափազանց շատ են, էկոլոգիան չափազանց վատ է, եւ COVID-ն էլ իր սև գործը անում է եւ երևացող եւ չերևացող մակարդակ։ Այստեղ մեկ հարց, ովքեր են գտնվում հետ COVID-յան բարդությունների վտանգի տակ, թեև այսօր ամբողջ ասուլիսի ընթացքում դուք նշում էիք, հա, եւ հետաքրքրվում են երկարաժամկետ է արդյոք ազդեցությունը։ Քանի որ հիվանդության սկիզբը դեռևս նոր է, 1.5-2 տարի անցել, երբ սկսվեց, շատ ժամանակային առումով հետազոտությունները պահանջում են դեռևս լրացումներ, բայց արդեն եղած տվյալները խոսում են, որ օրինակ
քիչ առաջ նշեցի, օրինակ շատ հաճախ հանդիպող համի հոտի զգացողության խանգարումը 5% մոտ կարող է պահպանվել 6 ամսից ավել, եւ որոշ բարդություններ այդ նույն թուլություն, հոդացավեր, մկանացավեր, ուշադրության խանգարումներ կարող են դեռևս էլի ուսումնասիրում են, շատերի շատ նյութ կա ուսումնասիրելու եւ ժամանակային առումով եւ ծագումնաբանական առումով եւ նաեւ որոշ բարդություններ կան, որոնք գործնականում նույնիսկ դժվար է բուժել կամ անհնար է բուժել։ Օրինակ գիտենք, որ մեծ թոքաբորբերը առաջացնում են թոքերի ֆիբրոզ, եւ որևէ դեղ չկա մեծ արդյունավետությամբ, որ հնարավոր լինի այդ ֆիբրոզը բուժել, ու մարդկանց մոտ նորից ամիսներ, տարիներ շարունակ պահպանվելու են այդ շնչարգելությունը, հևոցը եւ այլն, ու նման մյուս նույն կերպ նաեւ մյուս բարդությունների դեպքում։ Երևի նկատի ունեն նաև տարիքային, հա, առումով կա ուսումնասիրություն։ Դե տեսեք, ես օրինակ երեխաների վերաբերյալ նոր որ ուսումնասիրություն ներկայացրեցի, որ նույնիսկ երեխաների մոտ 6 ամիս անց պահպանվել էին այդ քիչ առաջ նշեցի, բայց մեծահասակների մոտ իհարկե այդ տոկոսը ավելի շատ է։ Գուցե խոցելի խմբեր, պարոն Սողոյան, գուցե դուք էլ հոգեբանական առումով կան այդպիսի ուսումնասիրություններ, որ խումբն է, որ ռիսկային է համարվում ու ավելի այսպես հակված է այդ ազդեցությունը իր վրա կրելուն։ Ընդհանրապես, ինչքան ինքը մինչ այդ խոցելի էր, այդքան վիրուսից հետո ավելի խոցելի է դառնում։ Այսինքն, ով ինչ խնդիր ուներ, դա սկսում է սրվել վիրուսային, ցանկացած վիրուսից հետո, իսկ COVID-ից հետո շատ ավելի արտահայտված է, որտեվ սա մինչև հիմա եղած վիրուսներից մեր իմացած գոն է, նախկինում պատմական դեպքերի մասին չխոսանք, եղածներից ամենաագրեսիվն է և ամենաբարդություններ առաջացնողն է։ Դրա համար այն հավանական, հնարավոր, ենթադրյալ բարդությունները, որոնք կարող են լինել պատվաստման արդյունքում, արտահայտված քիչ են այն բարդություններից և մահվան ռիսկից, որը լինում է COVID-ի անմիջական ազդեցության արդյունքում։ Հետևաբար, բոլոր այն մեթոդները, որոնք ասված են հիգենայի պահպանում, տարածության պահպանում, պատվաստում, դրանք պարտադիր են, և դրանցից ամենաարդյունավետը պատվաստում է, որը գործնականում այսօրվա եղածով պաշտպանում է մահվանից, գործնականում պաշտպանում է վերակենդանացման բաժանմունքում հայտնվելուց, հետևաբար դրանց բարդություններից։ Եթե ես ձեր վերցնենք, օրգանիզմը ինքը, ոչ մեկի օրգանիզմը 100%-անոց չի լինում, լինում է որոշակի խնդիրներ ունեցող, COVID-ը մի կողմից այդ ամենը շատ ուժեղ ձևից հնցում է, հետո դրա արդյունքում առաջացած որոշակի բարդությունները իրանք նույնպես սկսում են գումարվել, և ունենում ենք լրջագույն խնդիրներ, որոնք կարող ենք չունենալ, եթե ժամանակին ձեռնարկում ենք միջոցներ, որոնցից ամենաարդյունավետը պատվաստումն է և սեփական հիգենայի պահպանումը, սրանցից յուրաքանչյուրը առանձին չի կարող ապահովագրել այս երկուսի իրար հետ լինելը, շատ ավելի հեշտացնում է պաշտպանվել։ Ես կուզեի այստեղ մի դիտարկում, մի լրացում անել, որ մեր գործընկերներից կան որոշները, որոնք ասում են, մենք դեմ չենք պատվաստմանը, բայց առաջնայեր խոցելի խմբերին։ Ուղղակի ես ուզում եմ հիշեցնել, որոնք են խոցելի խմբերը, ու այդ ոչ թե ես տենց վերցրել եմ մեր փորձից կամ տվյալներից, այլ ամերիկյան առողջապահության ազգային ինստիտուտի ուղեցույցում հստակ սահմանված է խոցելի խմբերը, և եթե ես թվարկեմ, կտեսնեք, որ մեր շրջապատում 18-ից բարձր գրեթե 90%-ը գուցե ընկնեն այդ խմբերի մեջ։ Օրինակ, զարկերակային գերճնշումով հիվանդները, գիտենք, Հայաստանում մեծահասակ բնակության գրեթե 50%-ը ունի զարկերակային գերճնշում, դիաբետով հիվանդները շուրջ 10%-ը բնակության ունի շաքարային դիաբետ կամ նյութափոխանքության խանգարումներ նման, ծխողները,
խոցելի խմբում են, ճարպակալում ունեցողները խոցելի խմբում են, քրոնիկ երիկամային հիվանդություն ունեցողները, քրոնիկ լյարդային հիվանդություն ունեցողները, սիրտանոթային հիվանդություն ունեցողները, իմունոդեպրեսիվ դեղեր ընդունող հիվանների խումբը, քաղցկեղով հիվանդները, այսինքն որ այդ բոլորը գումարենք իրար, այնքան մեծ մաս է կազմում և դրա համար պետք է բոլորին պատվաստումը անել հնարավորին չափ մեծ ընդգրկվածություն ապահովելու համար և այդ նշված բարդությունները բնականաբար հենց խոցելի խմբերում են լինում։ Շնորհակալ եմ, եւս մեկ հարց ունենք, թեև դուք ձեր խոսքում անդրադարձաք, այնուհանդերձ, քանի որ հարցը հնչեցվում է, ես փոխանցեմ, ինչ է կատարվում հետ COVID-ի բարդություններ ունեցող մարդկանց ուղեղներում և ինչով է պայմանավորված, որ մեկի մոտ բարդությունը լինում է, մյուսի մոտ ոչ, նույնը վերաբերում է հոգեկան առողջության վրա ազդեցությանը։ Ընդհանրապես, ցանկացած բարդությունը պայմանավորված է մարդու օրգանիզմի ռեսուրսներից։ Ավելի հասարակ օրինակը 3 հոգի, եթե նույն շորերը հակած, նույն ցուրտ ջերմաստիճանում լինեն, դրանցից մեկին ոչ մի բան չի լինի, մեկը կհիվանդանա թեթև, մեկը կարող է ծանր հիվանդանա և հայտնվի հիվանդանոցում, այսինքն պայմանավորված է մինչ այդ ինչպիսին է եղել իր օրգանիզմը և COVID-ը ոնց որ տեստ լինի այդ օրգանիզմի համար, ինչքան թույլ պրոբլեմային տեղ կա, կարծես թե ջրի երես է հելնում, սա մեկ, երկրորդը նաև ընթացքում հիվանդության ժամանակ ինքը ինչ բուժում է ստացել, բուժում ստացել է թե չի ստացել, ինչ բարդությամբ է եղել, այդ բոլորի հանրագումարում է երևում, իսկ ուղեղում ինչ է կատարվում, կատարվում են ինչ մնացած օրգաններում, այսինքն միկրոսնուցման մակարդակով խնդիրներ են առաջանում։ Եթե այլ լրացումներ, դիտարկումներ չկան, հիմնականը նա, որ կրկնել ենք, կրկնում ենք, ընդունեք տեղեկատվությունը միայն հավաստի աղբյուրներից, այն մարդկանցից, ովքեր պատասխանատվություն են կրում իրանց ասացի համար, և անպայման պատվաստվեք, ինչքան շուտ, այդքան լավ։ Եվ նույնը ես պետք է ասեի, որովհետև ամբողջ աշխարհում ցավոք որևէ, այդպես էլ չեն գտել որևէ դեղամիջոց, որը հակասական տվյալներ չցուցաբերի և լիարժեք օգնի այդ վիրուսի դեմ կամ նրա հարուցած բարդությունների դեմ։ Եվ հետեւաբար էլի ամբողջ աշխարհում հանգել են այդ մտքին, որ ամեն դեպքում ամենաարդյունավետ միջոցը պատվաստումն է, և մի հատ խորհրդել, պետք չէ գտնել, փնտրել որևէ պատվաստանյութի որևէ տեսակ, բոլորն էլ ունեն նման արդյունավետություն, և պետք խորհուրդ են է, որ պատվաստվել նրանով, որը այդ պահին կա, առանձնապես տարբերություններ չկա։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում այսօր տեղի ունեցավ մամուլի ասուլիս հետ COVID-ի բարդություններ, COVID-19-ի ազդեցությունը հոգեկան առողջության վրա թեմայով։ Մեր բանախոսներն էին Արմեն Սողոյանը, հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահ, և Սամվել Հայրումյանը, առողջապահության նախարարության ընտանեկան բժշկության հարցերով խորհրդատու։ Մեր բանախոսները, բժիշկ բանախոսները խորհուրդ տվեցին խուսափել COVID-19-ից, նաև հետ COVID-ի բարդություններից և հոգեբանական ազդեցություններից, իսկ դրա համար մասնագետները խորհուրդ տվեցին պատվաստվել։ Առողջ եղեք, շնորհակալություն, հաջողություն։